Դուք էլ ունեք տպավորություն, որ ռուսական թևը նորից ակտիվացել է հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման գործում։ Ես նկատի ունեմ հայ-ռուսական ֆորումներ, հայտարարություններ, այցեր Երևան։ Չեմ կարծում, դա նորից ներեցիք նոր այդ դեկլարատիվ քայլեր են, որ իրականության հետ կապ չունեն։ Հիմնական խնդիրը այն է, որ այն ֆորմատը, այն ձևաչափը, որը ձևավորվել է 2020 թվականի ռուս-թուրքական պայմանավորության մեջ, դեռ մինչև այսօր աշխատում են։ Այո, 2020 թվականի հայտարարությունը արդեն գոյություն չունի, բոլորը համաձայնվել են դրան հետ, բայց այդ ֆորմատը երեք գումարած երկչակետներում շարունակում է աշխատել։ Հայաստանը հայտարարել է, որ ինքը ուզում է դուրս գա, ձևավորի նոր ֆորմատ, Եվրոպայից ստացել է պատասխան, որ իրանք պատրաստ են միջամտել և սկսել ձևավորել Հարավային Կովկասում նոր անվտանգության ճարտարապետություն, Միացյալ Նահանգները հայտարարել է կարող օգնել և 2023 թվականում ձևավորվեց երկու տրենդ, երկու ուղղություն, մեկը Մոսկվայի ֆորմատը տրենդը, խնդրի լուծումը, երկրորդը արևմտյան տրենդը, և Հայաստանը ոնց որ տանում էր քաղաքականություն, որ պիտի ընտրի արևմտյան ուղղությունը, գնացել է Բրյուսել և Ադրբեջանը հրաժարվել է, և այլ Վաշինգտոն և Ադրբեջանը հրաժարվել է, տպավորություն է ստեղծում, որ Հայաստանը իրոք պատրաստում է անել ընտրություն և հրաժեշտ տալ Եվրասիական ճանապարհին։ Բայց տարվա վերջում Նիկոլ Փաշինյանը երկու օրվա ընթացքում ճակետներում ամեն ինչ նորից փոխում է։ Իմ կարծիքով չի կարելի հասարակության այդպես նագրուսկաների, ճնշումների տակ գցել, դա վտանգավոր է, կարող է պայթի։ Կարող է պայթի, մեկի կարող է ներվերը չհերեքեն այս խաղերից, ուրիշ քայլերին գնա։ Պետք է հարգել և մի քիչ խուսափել հասարակության հետ, այդպես աշխատել։ Բաքուն այսօր պատասխանել է Հայաստանի ուղարկած առաջարկների փաթեթին, Երևանն էլ հաստատել է, որ ստացել են Բաքվի պատասխանը։ Ինձ ոչ այնքան այդ կոմունիկացիան է հետաքրքրում, այլ թե ինչու է այդ կոմունիկացիան ընտրվել հարաբերությունների։ Կոմունիկացիա հետ ուղղակի խաղաղության պայմանագիր ճակետներում ֆորմատի տակ, Ադրբեջանը ձգում է հետաձգում է ժամանակը, ինչեն ձգում է Ադրբեջանը։ Հա, որովհետև Ադրբեջանը համոզված է, Ռուսաստանը Թուրքիան համոզված են, որ կկարողանան Հայաստանի ռազմական ճնշումի տակ հասնել ավելինը, քան թե ունեն արդեն այսօր։ 2020 թվականին ստացել են միստորագրությամբ քաշատաղը և կարվաճարը, երբ Հայաստանը չգիտեմ ինչու հույսեր ունի, որ այդտեղ ամեն ինչ կկանգնի, հետո 2021 թվականին մենք հանձնեցինք բարձունքների սյունիքում, 2021 թվականին Ջերմուկում բարձունքներ հանձնեցինք, այսինքն մինչև այսօր ռազմական գործոնը, ռազմական գործողությունները տալիս են արդյունք։ Եվ Ադրբեջանը տեսնելով ամեն ինչ լավ աստացում, 2021 թվականից նորից ակտիվացվել է վաղուց ձևավորված նարատիվ արևմտյան Ադրբեջան, երբ Հայաստանի ողջ տարածքը փաստում են, դա արևմտյան Ադրբեջան է։ Իրանք փորձում են և փորձեն լուծել խնդիրները ռազմական միջոցներով։ Եվ այս գործողությունները ուղղակի ժամանակի հետաձգումը մինչև ունենան հնարավորություն։ Ասենք 2020 թվականի միջազգային կոնտեքստը այնպես ստեղծվեց, որ իրանք կարողացան սկսել ռազմական գործողությունները։ Եվ 2024 թվականի իրանք կշարունակեն այդ ամեն ինչը։ Ոչ մի խաղաղություն չի լինելու, որովհետև խաղաղության տակ կողմերը տարբեր բաներ են հասկանում։ Դե մի շատ կասկածելի միտք է հայտնել այսօր Բայրամով, ասել է, որ խաղաղության պայմանագիրը, եթե կնկվել, նա բոլոր հարցերը չի լուծում։ Իհարկե։ Դուք եթե արդեն կնկվեք, Ադրբեջանը թողնում է իր հետևից հնարավորություն և իրավունք օգտագործի ռազմական ուժ, և Ալիևը դրա մասին մի քանի շաբաթ առաջ հրապարակորեն ասել է, մենք ռազմական միջոցներով հասել ենք խաղաղության։ Եվ Ադրբեջանը անշուշտ կշարունակի հասնել Իրան ուզած խաղաղությունը ռազմական միջոցներով։ Եվ դու կարող ես դա կասեցնել միայն դիմադրություն ցույց տալով, ռազմական, հասարակական, դիվանագիտական, բոլոր դիմադրություն, հանձնելով կապիտուլացիայի ճանապարհով գնալ, հետ քաշվելով, դու ագրեսոր են ուղղակի զայրացնում ես, ագրես մեծացնում աղխորժակը և հնարավորություն, ինքը ստանում է հնարավորություն, կարող ավելի առաջ գնալ։ Դա նորմալ է, այդպես աշխատում է միջազգային օրենքը։ Այսինքն կկնքվի ինչ-որ պահի խաղաղության պայմանագիր, բայց դա չի լինի այն խաղաղությունը, որի մասին խոսում են կողմերը։ Առաջինը ես չեմ կարծում, որ կստորագրվի, հույս ունեմ, որ չի ստորագրվի, բայց եթե ստորագրվի, այդ ստորագրությունը կունի նա այնքան էլ քաշ, այնքան էլ հզորություն, ինչքան ունեցել է 2020 թվականի հայտարարության տակ ստորագրությունները, այնքան հզորություն, ինչքան ունեն ստորագրությունները Մինսկի խմբի
սկզբունքների տակ ստորագրությունը, որտեղ երկու կողմերը խոսում են, որ ռազմական ուժով չի կարելի լուծել խնդիրները եւ այլ եւ այլ։ Երբ դու աշխատում ես ավտորիտար երկրների հետ, որը ռազմականացված են, որը իրականացնում են ռազմական տրամաբանության մեջ են ձևավորում իրենց քաղաքականությունը եւ Թուրքիան եւ Ռուսաստանը եւ Ադրբեջանը այդպիսիններ, միայն դաներից եք մտածել, որ իրենք կհրաժարվեն այդքան արդյունավետ գործիքից եւ կանցնեն ինչ-որ խաղաղության եւ ենք թույլը կարելի ուտել եւ կուտեն։ Ինչպես պետք է վերաբերվեն այս ամենին Արցախի իշխանությունները։ Արցախի իշխանությունը անոր իրենց գոյության մասին հիշեցնում են դա։ Իրանք իրավունք ունեն հիշեցնել, որտեղ Արցախի խնդիրը փակված չէ։ Արցախի խնդիրը որպես քաղաքական խնդիր, որպես պետական խնդիր Հայաստանի համար մնում է, բայց հայկական իշխանությունները դենց էլ չտեսին գնահատական ինչի դեր ունեցել 2023 թվականին։ Եվ այստեղ կա երկու խնդիր։ Առաջինը, ոնց անես, որ հայկական Արցախի խնդիրը որպես քաղաքական խնդիր մնա հայկական պետականության վերահսկման տակ, որ դա չի օգտագործի ուժային կենտրոնների կողմից Հայաստանի դեմ, դա կարող է տեղի ունենա։ Եթե դու չես զբաղվում հարցերով, ուրիշներն են զբաղվելու, ես զբաղվելու եմ նաև քո դեմ։ Առաջինը, երկրորդը պետք է վերջո հասկանա, ով է ներկայացնում Արցախի իշխանությունները, երբ կորցված է ֆիզիկապես Արցախը։ Արցախի հանրապետության ներկայացուցիչը ով է։ Իմ խոր համոզմանքը, որ այսօր մնացել է միայն իշխանությունների միջուղ, որը իրավունք ունի խորհրդարանը։ Դա խորհրդարանը, որտեղ խորհրդարանը ընտրվել է։ Եկա նաև դատական համակարգը, որը կարող է կողքին կանգնել, որտեղ դատական համակարգը հայտարարություններ չի արել հակապետական, հակասահմանադրական, բայց նախագահը արել է, նախագահի ընտրված անհասկանալի սահմանադրական հեղաշրջման հետևանքով ընտրված նախագահ, իմ կարծիքով իրավունք չի դրամացին խոսել։ Պետք է հավաքվում են այդ հրամանագիրը չեղարկելու, այսինքն։ Պետք է հայտարարել, հիմա դա եթե հայտարարել ես ասել, որ չի գործում, իհարկե սահմանադրությունից դուրս է, ինքը իրավունք չունի, բայց ինքը խախտել է սահմանադրությունը եւ հայտարարություն արել է։ Ինքը պետք է հրաժարականական տա եւ պարլամենտը Արցախի պիտի հավաքվի եւ որոշվի ոնց է ձևավորվելու Արցախի հանրապետության ապագան, ինչ շրջանակներում, ինչ մեթոդներով է լուծելու, եւ դու ֆիզիկապես այսօր չես վերահսկում Արցախը։ Դա դժվար խնդիր է, եւ այդ խնդիրը իմ կարծիքով եւ հույս ունեմ, որ պիտի լուծի Հայաստանի հանրապետության իշխանությունները եւ Արցախի իշխանությունները, պիտի միասին հավաքվեն եւ լուծեն այդ խնդրը, ոչ թե ձևանեն, որ խնդրը չկա, չտալով Արցախի իշխանությունների անհույս այդ վիճակում դիմել ուրիշ ուժային կենտրոններին։ Չէ, Արցախի իշխանությունները, պարլամենտը եւ Հայաստանի պարլամենտը պիտի հավաքվեն, որտեղ Արցախի հարցը եղել է սկզբնորեն ֆունդամենտալ հարց հայկական պետականության համար։ Մենք ձևավորել ենք երրորդ հանրապետությունը Արցախի հարցի շուրջ, պայքարելով Արցախի հարցի շուրջ։ Եվ դու կորցրել ես Արցախը, կորցրել ես կանգնած ես Եզին եւ կորցում ես Արցախի հանրապետությունը, դու պարտավոր ես հավաքես եւ վերջո կամ փակես այդ էջը, եւ փակելով այդ էջը ձևավորես ոնց ես քո վերաբերմունքը Արցախի քաղաքական հարցի ապագայի մասին։ Ո՞վ է Արցախի հարցի ներկայացուցիչը լինելու 2024-2030 թվականների։ Մինչեւ այսօր Հայաստանի վարչապետը ոչ լեգալ վերցրել է իրան վրա դեֆակտո այդ հարցերը, ինքն է Արցախի հարցի շուրջ վարում բանակցությունները։ Դե տեսեք, Հայաստանի կառավարությունը իր վրա է վերցնում Հայաստանի բանկերին Արցախի պետական կառույցների, հիմնադրամների, քաղաքացիների բանկային պարտավորությունները մոտ 315 միլիարդ դրամ։ Այո, դուք խոսում եք տնտեսական ասպեկտի մասին, ֆինանսական։ Ոչ պակաս կարևոր։ Կարևոր, ես չեմ ասում կարևոր չի, կա ֆինանսական, հումանիտար, 120,000 2023 թվականի 40,000, 2020 թվականի ընդամենը 160,000 Արցախի հայություն տեղափոխվել է Հայաստան։ 3 միլիոնանոց հանրապետության համար դա ճիշտ է։ Այդ հումանիտար խնդիրները իհարկե մնում են, պիտի լուծվեն, դժվար խնդիրն է, բայց կա կարևոր խնդիրն է, դա քաղաքական ասպեկտներն են եւ ինքնիշխանության հարցերն են։ Արցախի ինքնաիշխանության իրավունքները ով է ստանձնում իրավունքը։ Դե ինչ իշխանության մասին է խոսքը, եթե վաղը Ադրբեջանը գնա Արցախը բնակեց, Ստեփանակերտը բնակեցնելու։ Դա նշանակություն չունի, նվեր, եթե դու այնտեղ ապրել ես, եթե դու հայտարարում ես քո իրավունքները,
եւ միջազգային համայնությունը ճանաչում է։ Այդ հայտարարումը, որ 23000 հատ գալիս է քվեարկության առ։ Նորից եմ կրկնում, միջազգային համայնությունը միջազգային ասպարեզում հասկանում է ինչ է տեղ ունեցել, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հարցը բացված է, ֆիքսված է։ Գերասիմովներն ասում է, եկեք մենք երաշխավոր ենք ձեր անվտանգությանը։ Բոլորը հասկանում են, երաշխիքները ոչինչ բան չարժեն, երբ լինի միջազգային երաշխիքներ, այդ հարցը կարող է լուծվի եւ այլ եւ այլ, բայց այսօր խիստ կարեւոր է 2023 թվականի վերջում 2024 թվականի սկզբում ձևավորել Հայաստանի հանրապետության հայկական պետականության վերաբերմունքը Արցախի հարցի քաղաքական ասպեկտների նկատմամբ միայն հումանիտար, ֆինանսական, տնտեսական խնդիրներով դու չես փակելու Արցախի հարցը։ Եթե դու չանես, նորից եմ կրկնում, այդ հարցը կօգտագործվի հայկական պետականության դեմ։ Ես դրա մեջ համոզված եմ։ Ռուսաստանը, մնացածները կխաղացնեն այդ հարցը։ Դա մայր քաղաքներից խոսափելու համար 2020 թվական, չէ, ինչու 2995 թվականից կարելի ասել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իշխանությունների քաղաքականությունը սինխրոնիզացված էր, դա ընդհանուր միասյալ քաղաքականություն էր արտաքին ասպարեզում Արցախի հարցի շուրջ։ Պետք չէ դամեն չքանդել, իմ կարծիքով։ Ես չեմ հասկանում իմաստը քանդելու, դու պետք է շարունակես, Արցախը կորցրել ես, ձևավորի ոնց ես աշխատելու բանը։ Եթե դու չանես, ուրիշներն են անելու։